Բարև 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի նախկին նախագահ Սամվել Նիկոյանը։ Բարև ձեզ, պարոն Նիկոյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ։ Խոսենք երեք վաղաշաբաթում տեղի ունեցած ընտրությունների մասին, փաստորեն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հաղթեց, երկրորդ տեղում եղավ Հաղթանակ կուսակցությունը, երրորդ տեղում Մայր Հայաստան ազգային դեմոկրատական կուսակցությունը։ Այս ամենից ինչ հետևություններ պետք է անի ընդդիմությունը։ Գիտեք, նախ ասենք հետևյալը, որ քվեարկությունների նման արդյունքը կարելի է նաև կանխատեսել, որտեղ իշխանությունը, որը իր ձեռքում ունի անսահմանափակ լծակներ, ռեսուրսներ, երբ ինքը վաղորոք մտածում է, հաշվարկում է թույլ տեղերը եւ իր իշխանական լծակները օգտագործում է, այո, նա կարող է հասնել հետեւյալ արդյունքների։ Դուք տեսեք, ինքը այսինքն համայնքի համար նաև աշխատանքներ են արել, որը մարդկանց Գյումրիի ձախողումից հետո իրենք ինչ արեցին։ Վերջո ԿՊ-ի տեխնացուն ինքը համայնքի ղեկավար էր, չէ՞, խոշորացված համայնքի ղեկավար էր։ Իրեն բերեցին Էջմիածին եւ համայնքները վերամիավորեցին նորից։ Խոյ համայնք։ Այսինքն նա որ եկավ, իր հետ բերեց իր ընտրողներին բերեց։ Դա հաշվարկված էր, լավ հաշվարկված էր, որ ինքը եկավ եւ իր հետ բերեց իր ընտրողներին, մեկ եւ երկրորդը ամբողջ պետական իշխանական ռեսուրսները տրամադրված է եւ անխնա գործում էր իօգուտ ԿՊ-ի տեխնացուի եւ երրորդը արդեն պետական, ոչ թե իշխանական, պետական միջոցներն էր տրամադրված նրանց, օրինակ ես վստահաբար այդ թվերը չեմ կարող ասել, բայց ասում եմ, որ վերջերս 500 միլիոն միայն դրամի, ասենք ինչ գործեր են արել, ասֆալտ են թափել թեգուզ անձրևի տակ, չգիտեմ, ինչեր են արել, ինչեր են արել, դա նախընտրական կաշառք է։ Դա կարող է իշխանությունը անել պետության փողերով։ Այս բոլոր գործոնները, որ գումարում ես միմյանց, բա ուրիշ ոնց պետք է ստացվեր։ Ցանկացած իշխանություն ցանկացած ընդրության ժամանակ 15%-ը իշխանական ռեսուրսներով ոստիկանություն, ազգային անվտանգություն, то չգիտեմ բանակ, то համայնքային խոշոր կառույցա, չէ՞, համայնքային ծառայությունները, դրանք արդեն 15% են։ Գումարես մի քիչ էլ, հա? Տվյալ դեպքում նաև ինքը որ խոշորացված խոյ համայնքով էր եկե այստեղ այդ համայնքել հետներ բերե, բա գումարը իր ընտրողներն էր, սա ուղղակի սпасելի էր։ Դե բայց այո, սпасելի էր, այս դեպքում ընդդիմությունը ինչ պետք է աներ։ Ամբողջ պետական ռեսուրսը, ամբողջ իշխանական ռեսուրսը ամբողջովին օգտագործվել է նախորոք մտածված օգտագործել իրենց այս արդյունքը ստանալու համար։ Հետաքրքիրն է, մի քիչ առաջ խոսում ենք, ասում եմ, այստեղ կա լավ բան, բոլորը ասում են, բա լավ բանը ո՞րն է, ոնց որ թե ընդդիմությունը պարտվել է, բայց ասում եմ, չէ՞ որ մենք մի երիտասարդ, ըստ էության մի երիտասարդ փրկվեց կամ գնդակահարվելուց կամ բանդում հայտնվելուց, որովհետև սեվակին եթե հաղթեր սպառնում էր դա, բայց ցույց ակնհայտ երևաց, որ ընդդիմությունը պետք է ավելի կազմակերպված գործի եւ այն չի որ Գյումրի էֆեկտը կարող է հենց այնպես միանշանակ առանց նախնական որևիցե խորհրդակցությունների կարող է ինքնին գործել որովհետև դիմացին այդ օգտագործում է բոլոր հնարավորությունները, պետական միջոցները, պետական փողերը, իշխանական ռեսուրսները, իշխանություն կրող մարդկանց այնպիսի ճշմարտակ են, որ նրանք 15-20% արդեն նախորոք ցանկացած ընդրության իրենց գրպանում ունեն։ Սա է, կարելի է ասել, որ սա է, բայց ճիշտ ասած ես մոտավորապես լսեցի Նիկոլի ինչ որ ընտրությունների քվեարկության արդյունքների հետ կապված ինչ որ հայտարարություններ արել։ Կարելի է ես քանի որ ամբողջությամբ ես չեմ կարդացել, կարելի է դուք հնչեցրեք։
որ սխալ չմեկնաբանեմ։ Այո, նա նշել է, որ ձեր ընտրությամբ մի քանի կարևոր արձանագրում եք արել, դուք համայնքի ղեկավար ընտրեցիք քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Արգիշտի Մեխակյանին, հաստատելով, որ խաղաղ բարեկեցիկ եւ ժողովրդավարական Հայաստանի Հանրապետությունը մեր նահատակների հիշատակը հավերժացնելու լավագույն միջոցն է, նրանց հիշատակին մատուցվող մեծագույն տուրքը, աններկբա աջակցություն ցուցաբերեցիք մեր պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը, ազատությունը ուժեղացնելու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռազմավարությունը եւ երրորդը ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոցը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը Կտրիչ Ներսիսյանից ազատելու գործընթացին եւ չորրորդում նա նշել է, որ գնահատեցիք նախորդող շրջանում քաղաքացիական պայմանագրի կատարած աշխատանքը ձեր համայնքում եւ ներողամիտ գտնվեցիք թույլ տրված սխալների համար։ Ուզում եմ այդ սխալների համար ներողություն խնդրել բոլորիցդ։ Այսինքն իշխանական եւ պետական ռեսուրսներով կատարած քվեարկությունը ինքը վերագրում է, որ այս ժողովուրդը տվեց իրենց սա։ Չանեք այն համայնքը չվերախոշորացնենք, այս արդյունքները չէր լինի։ Այսինքն դուք մանիպուլյացիա եք արել, օգտվել եք ձեր իշխանական լծակներով, ստացել եք այս արդյունքը։ Բայց հիմա ես ուզում եմ հարց ուղղել վաղաշապատցիներին, էջմիածինցիներին։ Դուք որ գնում եք քվեարկության ձեզ համայնքի ղեկավար եք ընտրում, որը պետք է լուծի ձեր կենցաղային հարցերը, թե պլատֆորմ եք ստեղծելու, որ հարցավեք Հայ Առաքելյան եկեղեցու վրա։ Ըստ էության ինքը այս ասում, արդեն ես կարող եմ հարցակվել Հայ Առաքելական եկեղեցու վրա։ Ինքը ինչ ուզում է ասել, հա? Չէ՞ որ բոլորս գիտենք, որ իրեն վրա իջեցված է ադրբեջանական հոգևոր առաջնորդից պատվեր, որ պետք է դու ոչնչացնես Հայ Առաքելական եկեղեցին։ Ոչնչացնելու համար ոչ չի կարա ինքը ասի, որ ես հարցակվում եմ Սուրբ եկեղեցու վրա, վեհապարի վրա, իդեալական մարդ կամ հոգևորական, ինքը պետք է վարկաբեկի, չէ՞։ Ինքը պետք է վարկաբեկի, որ նոր սկսի հասարակության մի մասի մոտ սկսի ստեղծի նման կարծիք, որ արդարացնի եւ վերջ-վերջը որ կարողանա դա անել։ Եւ ասի որ մարդիկ համաձայն են ըստ էության, եթե Արգիշտին են ընտրել։ Ասի որ վաղաշապատցիները համաձայն են, եթե նրան են ընտրել։ Ըստ էության ինքը ասում է, որ վաղաշապատցիներ դուք ինձ տվել եք հնարավորություն, ես հարցակվեմ Էջմիածինի վրա, Առաքելական եկեղեցու վրա, Սուրբ եկեղեցու վրա։ Եվ բնական է որ վաղաշապատցին այս ամենը չէր կարող ընկալել կամ հասկանալ շարքային ընդդողը թիմ ընտրությունների ժամանակ։ Բայց պետք է հասկանային, որ գործ ունեն Նիկոլի հետ։ Իսկ Նիկոլը կամ ինչ-որ միտեղ բունկերում պահկված է, կամ եթե հնարավորություն ինքը հարցակվում է։ Եթե փողոց ազատ է, ինքը ելում է սկսում է հարցակվում է։ Դուք տվեցիք հնարավորություն, որպեսզի Նիկոլը հարցակվի Հայ Առաքելական եկեղեցու վրա, Սուրբ եկեղեցու վրա։ Եկեղեցի, որը մոլորակի վրա իրեն հավասարը չունի իր այսպես շարունակականության մեջ։ Մոլորակի ամենահնագույն կառույցներից է։ Դուք թույլ տվեցիք, որ Նիկոլը ձեզ օգտագործի հարցակվի Հայ Առաքելական եկեղեցու վրա։ Ինչ էլ ինքը ասի, ում էլ վարկաբեկ է անի, բայց սկզբից այդպես է, դա տեխնոլոգիա, սկզբից վարկաբեկում են, հետո նոր հարցակվում են։ Գեներալների վրա, բանակի վրա ոնց արեցին։ Սկզբից վարկաբեկում են, խայտարակում են, հետո հարցակվում են։ Իրենց մոտ լավ է ստացվում վարկաբեկելը, խայտարակելը, կեղծելը, ստելը, խապելը, իրենց փեշակն է դա։ Նույնը հիմա դա են անում։ Ասում են այո, Էջմիածինցի, դու իմացի որ Նիկոլին հիմք ես տվել, որ ինքը կարողանա դա անի։ Նա նաև նշում է փաստորեն, որ դուք ԿՊԻ կուսակցության ռազմավարությանը այո ասացիք, ինքնիշխանությանը, պետականությանը, այնտեղ նշել է։ Ինքնիշխանությունը ո՞րն է, ինքնիշխան կերպով Արցախը հանձնելը, դա ես ինքնիշխանություն գամարում։ Ինքնիշխանը ո՞րն է, որ ինքնիշխան կերպով Սև լիճը տվել ես թուրքերին, դա է քո ինքնիշխանության ընկալումը, քո ուղեղը դա է մտածում։ Ինքնիշխանությունն է, որ հիմա ուզում ես Տիգրանաշեն ու Իջևանյան գյուղը ոսկեպար կարծեմ տալ թուրքերին, դա է քո ինքնիշխանություն, դու ինքնիշխան տվող ես դառը, քո իշխանությունը բացատրվում է միայն դրանով, դու դա կարող ես անել, ինքնիշխան դու ոչ մի բան դու չես կարող անել, արտաքին հարաբերությունների մեջ, անվտանգային հարցերի մեջ, ինքնիշխան ոչինչ չես անում, ինքնիշխանության մասին որ Ադրբեջան Թուրքիան ասում է, այդ տղա դու կտաս այդ միջանցքը, չես կարա չտաս, խելոք գլուխը կաս կտաս, դու իմ ասում ես ինքնիշխան որոշում, ոչ,
Քեզ ստիպել են դու անում ես։ Ստիպել են դու անում ես, դու ասում ես ինքնիշխանություն։ Համոթ էլի։ Հալավ հետո ինչ որ հասկացա որ հասարակության մի մասի դերևս ուղեղները քո քարոզության մեջ է դու կարող ես խափել։ Բայց դե կան մարդիկ որ ասում են չէ, դա ինքնիշխանություն չէ, քեզ ստիպել են եւ դու տալիս ես այդ միջանցքը, Ադրբեջան ասում է միջանց, Թուրքիան ասում է միջանց, ում ստվերում ուզում ես որ քեզ ապով զգաս Ամերիկայի կապ Թրամփի, քեզ ասում է ալբանացի այնտեղ է։ Ոչ անունդ գիտի, ոչ ազգան, ոչ քո պետության անունը, որտեղ դու այնպես ես խայտարակել, այնպես ես վարկաբեկել, որ այն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները քո պետության Հայաստան անունը չի հիշում, ոչ էլ քո անունն է հիշում, ասում է այն տղան, ալբանացի այն տղան։ Ո՞րն է քո ինքնիշխանությունը, որտեղ է։ Հիմա այդ ճանապարհի հետ կապված կոնկրետ գործողություններ են արվելու, ըստ իրենց Փաշինյանը այն օրը մանրամասն ներկայացնում էր, թե ինչպես է լինելու, նախ կրկնեց, որ 99 կամ 49 տարով կարող են տալ, հետո ասաց, որ ընկերություններ կլինեն, ընդհանուր ԱՄՆ, Հայաստան, Հայաստան ներգրավվածություն կլինի, ամեն ինչ Հայաստանի որոշելով կլինի, ինչ ընթացք կստանա այս ճանապարհը։ Ես չեմ կարող ասել ինչ ընթացք կստանա, Նիկոլը այս հարցում եւս ասում է այնպես, ինչպես Արցախի հարցում էր ասում։ Արցախը Հայաստանի եւ վերջ, չէ, ասում էր, չէ, իր բերանից է դուրս եկե, կամ իր այն գնում են, ասում են Աղդամը մեր հայրենիքն է, չէ, ինչ եղավ։ Ստախոսությունը, խապեպահությունը, մանիպուլյացիան ձեր փեշակն է, ձեր ուղեղը, ձեր տգետ ուղեղի արգասիքն է դա։ Ինչի մասին է խոսքը։ Ձեր որն է ճիշտ տեղը, որ սա ճիշտ տեղը։ Բոլոր հարցերում դուք խապել եք, բոլոր հարցերում խապել եք, ազգային պետական հարցերում, որ դու դրանցից չեք հասկանում, որտեղ դու կապ չունեք այս ազգու այս պետության հետ։ Այս կլնի, այն կլնի։ Ով ասեց, քեզանից ինչ է կախված, որ դու ասում ես այս կլնի, քեզանից ոչինչը կախված չի։ Ենթադրենք մի հայ մի երկու բրգադ այնտեղ աշխատեցին։ Ինչ կապ ունի։ Ով է որոշումը ընդունելու։ Դու ես ընդունելու։ Եթե դու ես ընդունելու Ադրբեջան այնտեղ փայ ունենալու է, թե չէ գումարային եւ այլ եւ այլ։ Ոնց խի։ Եվ ինչու է Եթե լավ բան ամբողջությամբ դու արա ճանապարհի ինքդ կառուցի, Հայաստանը թող կառուցի, վարկեր 7 միլիարդ վարկես վերցրել, չգիտեմ, ոստիկանությանն ես կերակրում, եկել ասֆալտներ ես թափում։ Բայց այդ ճանապարհի վրա օգտագործի այդ վարկերը, որ վերցնում ես։ Ու ամբողջ գումարը դու Հայաստանի մնա։ Լրիվ ինքնիշխան, եթե կարողանաս անել, կասեմ հալալակես, բայց դու չես կարողանել, որովհետև որոշման տերը դու չես։ Սա է խնդիրը։ Ուղղակի հասկանում եք իր թուլությունը դրսում, ինքը հասկանում որ թուրիմացության կերպարը ինքը ամբողջ աշխարհում բոլորի մոտ, ով ոնց ուզում է իր հետ վարվում է։ Ինքը գալիս է ներսում, լեզուն երկարում սկսում է մեծ խոսել, ինքնիշխան եւ այլ եւ այլ։ Որն է ինքնիշխան։ Որ է, Հայաստանի տարածքները տալ է ինքնիշխանության նշանը։ Ասում է Հայաստանը ապրում է վերջին 500 տարվա լավագույն շրջանը։ Հայաստանը ինքը նկատի ունի իրեն ու իր թիմին, որ այսպես ապրում են։ Ինքը դա նկատի ունի։ Դե որը տենց է ինչքան հող տաս, այնքան լավ կապրենք այդ տղա։ Այնա սկսի Շիրակից, այնա Սյունիքից, քչացել ինչքան հող տաս, հայրենիքը ծախես, այնքան լավ կապրենք։ Այս քո տրամադրության, դե շարունակի տենց երևի ավելի լավ կապրենք։ Չէ, դա չէ տրամաբանությունը 500 տարի Հայաստանը sense լավ չի ապրել։ Վայ քորա։ Լուրջ ես ասում։ Հիմա անկախ ենք ասում եմ, մենք ենք որոշում։ Ումից ես անկախ։ Մեր վզին թող չի։ Ադրբեջանն է քեզ կառավարում, Ադրբեջանի նախագահն է որոշում դու հաջորդ ընտրությունում կլնես այստեղ վարչապետ թե չես կլնի։ Ադրբեջանի նախագահն է որոշում։ Դու կախված ես նրա թոկից։ Եթե դու թոկը ասում ես ռուսական թոկը, հա, հիմա դու Ադրբեջանի թոկից ես կախված, շատ ավելի վատ։ Էն էլ ոնց ես կախված։ Նա է որոշում Ստեղով պետք է անցնի ճանապարհը թե չէ։ Նակ որոշ ընդրության արդյունքները ոնց պետք է լինի թե չէ։ Դու կախված ես ուղիղ նրանից։ Նա ինչ ուզում է, քո հետ անում է, քո հետ ոնց ուզում է, այնպես վարվում է։ Դու ոչ մարդկային արժանապատվություն ունես, ոչ պետական, ոչ էլ ազգային։ Դա երևում է, դրսի բոլոր հանդիպումներով երևում է։ Հիմա ներսում ինչքան ուզում ես, դու ասա անկախ, չգիտեմ ինչ դրանից, որ ասում է մեղր ասելով, թե շաքարասը բերանդ չի քասում, հիմա իրենն է։
Իսկ այդ անկլավների հետ կապված դուք ինչ եք կարծում, ինչ կլինի, որովհետև հանձնաժողովը կա ձևավորված, բայց մենք տեսնում ենք, որ ընթացք չի ստանում, թեև Մհեր Գրիգորյանն ասում էր, որ մենք անընդհատ աշխատանքային խոսակցություններ ունենում ենք Ադրբեջանի ներկայացուցչի հետ, բայց ամեն դեպքում գործը առաջ չի գնում, այնտեղից այդ պահանջներն են հնչում անկլավների։ Հիմա Փաշինյանը Արցվաշենի մասին է խոսում, ասում է Արցվաշենն ենք վերցնելու։ Ոյ, դաժե Փաշինյանն եմ ասում։ Ինչ ասեց։ Ես Արցվաշենը հետ կբերեմ։ Այդտեղ դու Արցվաշենը հետ չես բերում։ Դու տալիս ես Տիգրանաշենը եւ տալիս ես Ոսկեպարը։ Դու դա ես տալիս, դու տվող հարցերը ինչ ես դու տալիս ես ստրատեգիական նշանակություն ունեցող դեպքեր։ Դու տալիս ես ճանապարհ, որը հսկվում է այդ գյուղի միջով, որը կապվում է Սյունիքը, բուն Հայաստանի հետ Իրանի հետ։ Դու դա ես տալիս, նրանք գիտակցաբար էդ են վերցնում քեզանից։ Իսկ դու ինքնիշխան ես, դու անկախ ես, ու դու պետք է տաս։ Դու այդպեսին ես։ Ես կվերցնեմ Արցվաշենը։ Այսինքն դուք հավանական չեք համարում, որ Արցվաշենը կվերցնեք, թե կարծում եք, որ դա մեզ համար օգուտ չէ, որ մենք տանք այդ Արցվաշենը չունի երբեք այն նշանակությունը եւ ոչ միայն չի գնա ապրի այնտեղ, իսկ այ ինչ որ տալու է դա ստրատեգիական նշանակություն ունի մեր համար։ Նա կարող է բերել այն հաղթանակած զինվորներին բերել եւ ապրեցնել այնտեղ։ Իմ չայլոց բոլոր նրանք ովքեր որ ասում են դուք տեսել եք քպեից որևիցե մեկը ընդդիմանա այն խոսքին, որ եւ ասում են 300,000 ադրբեջաներ պետք է գան ապրեն Հայաստանում։ Ասում են օրակարգում չկա նման բան, բանակցություններում չկա։ Ով ասում։ Քպեից այդպես են ասում։ Քպեից այդպես են ասում։ Արտգործնախարարն ասում էր չենք բանակցում այդ հարցը։ Չէ, Ալիևը ասում է, իսկ մինչև հիմա այս տարիների մեջ այդ Ալիևը որ ասածը չէ կարել։ Որ ասածը չէ կարել։ Բա որ Ալիևը ասի դուք իշխող կուսակցություն եք, մյուսներից գործ չունեմ։ Էսա ուղարկում եմ 300,000 աստիճանաբար ուղեմ։ Տարեք ձեր տները պահեք։ Ինչ եք անելու։ Կարող ասեք, չէ, բայց մինչև մի որն եք ասած չէ։ Ու ոմանք մտածում են այնտեղից գալի են, այստեղ ապրելու ցիվիլ, գեղեցկադեմ, չգիտեմ ինչ, գեղեցիկ կանայք, աղջիկներ, առևտրականներ, ցիվիլ, չէ։ Այն այրուն, հայ այրուն խմած զինվորներին են նրանք ուղարկելու այստեղ։ Վայելեք, բոլոր նրանք ովքեր քպեին ձայն են տալիս, պետք է վայելեն նրանց։ Դու կարծում եք, որ այդ հարցը օրակարգ կբերեն եւ եթե Փաշինյանը վերընտրվի, այսինքն հարցերը օրակարգում են։ Ընթաց կստանան։ Ուղղակի սրանք չոքեչոք աղաչում են, խնդրում եմ որ թողեք ընտրվենք նոր դա անենք։ Թողեք ընտրվենք նոր դա անենք։ Խնդիրը դրանում է։ Սա է։ Եվ Ալիևը առիթից օգտվելով մեկ-մեկ էլ տեսնում եք ձգում է, մեկ-մեկ այնտեղից ինչ որ բաները պահանջներ է դնում։ Գիտի որ ինչ պահանջ դնի սուսուփուս, այստեղ մի բար կա որ մեկը փորձում է արձագանքել, այտենց մեկը կա ԿՊ-ում կամ իշխանությունում Ալիևի ասացին ինչ որ արձագանքել։ Այդպիսի բան կա, չկա, չէ։ Նա էլ ասում է, թող հիմա ասեն իրենք, կա մի բան որ Ալիևը ասել ու իրանք չեն արել։ Եթե կա, թող ասեն։ Ուղղակի խնդրել են մի քիչ ժամանակ, որ իրանք դա կարողանան հասարակությունը պատրաստեն դրան, կամ ընտրություններ արժևում կարողանան հաղթեն ու դոր անեն։ Խնդիրը հետևյալում է միայն։ Մյուս հայտարարությանն էլ անդրադառնանք մասնավորապես այն մասին, որ պետական պարտքը աճում է, ասում է պետական պարտքը աճում է, որովհետև մենք զենք ենք գնում եւ ամբողջ միանգամից մեծ թվով զենք են գնել։ Այս առումով ինչ կարող եք ասել, այն որ ձեզ հակադարձում են ընդդիմության նկատի ունեն, որ մենք բանակը զորացնում ենք, պրոֆեսիոնալ բանակ ենք դարձնում, ռազմավարական գործընթացներ ենք մշակում։ Պրոֆեսիոնալ բանակի մասին իրենք ասում են նախորդ ընտրությունների ժամանակ։ Ասում են, որ կդարձնենք մի տարի մարդիկ կգան պրոֆեսիոնալ գումարով կծառայեն եւ այլ։ Դասեցին ժամ, արեցին, խապեցին, չէ։ Հիմա տարի ու կես են սա։ Ուղիղ խապեցին, չէ, ժողովուրդը, որտեղ ժողովրդի համար լսել է մեկի տղայան պետք է գնա բանակ, ասում արա մի տարի է իմ տղան ծառայել, իսկական է, ձայնից տամ իրեն, այ կեցեն իրեն։ Խապեցին, չէ։ Հիմա լավ, նույնը որովհետեւ չկերկրն ասում են տարի ու կես։ Էլի են խապում, չէ, որովհետեւ ամբողջ սամանի գծով տարածներ կոր հիմա այս քանակով իտո չեն կարողանում ծածկել դա։ Տարի ու կես դարձրեցիր, ամբողջ սաման դա բաց մնում։ Դա թողնեք մի կողմ, դա խապեություն է։
Եթե խաբեություն չի, ապա սահմանը անտեր թողել է նշանակում։ Դա անցնենք։ Վարկ ենք վերցնում, որ բան անենք, զենք գնենք, վարկ ես վերցնում դու ասֆալտ թափելու, ժողովրդի աչքը մտցնելու եւ ոստիկանությունը հզորացնել համար։ Դու բանակը երբեք չես ուզում հզորացնել։ Բանակը պետությանը, հայրենիքին է, ոստիկանությունը քոնն է։ Դրանք տարբեր բաներ են քո համար։ Մենք տեսնում ենք, այո, դու ոստիկանությունը բարեփոխում ես, այսպես փոփոխություն ես իրականացնում, նոր մեքենաներ, նոր հագուստներ, աշխատավարձ, պարգևավճար եւ այլ, բայց ոչ բանակին։ Բանակը քոնը չի։ Բանակը քոնը։ Դու բանակին դա չես անում։ Ասում եմ, եկեք ես ցույց տամ, որ զենքերը մարը։ Իհարկե։ 44-ը պատերազմից հետո Ալիևը ասաց, ես հարց ունեմ որոշ մայրաքաղաքների նկատի ուներ Մոսկվային։ Որտեղից այդ աղքատ երկրին նկատի ուներ Հայաստանին 5.5 միլիարդի զենք, որ ինքը վերցրել է։ Այդ ամբողջ զենքերը Նիկոլ դու հանձնիր ճշնամուն, չօգտագործած։ Քո ապաշնոր կառավարման հետևանքով ամբողջը հանձնվեց ճշնամուն։ Ալիևն ասում է 5.5 միլիարդի զենք։ Հիմա այդ ինչ զենք ես առնում, որտեղից ես առնում։ Մեկ երկու երկաթառար բերեցիր, ասենք ցույց տվեցիր, որ զենք եմ առնում։ Այն ժամանակ մենք ունենք ռազմաքաղաքական հավասարակշռություն։ Երբ փորձեց 4 օրյա պատերազմ Ադրբեջանը սանձարձեց պատերազմը, 4 օրվա մեջ ինքը ստիպված եղավ Մոսկվայի միջնորդությամբ դադարեցնել։ 4 օր տևեց այդ պատերազմը։ Եվ ինքը տվեց 10 անգամ շատ զոհ։ Ես ասում եմ 10 անգամ շատ զոհեր տվեց 4 օրյա պատերազմի ընթացքում։ Երբ իրենք չեն ասում իրենց զոհերի թիվը, քառօրյա պատերազմի ընթացքում չեն ասում։ Բայց ինձ ասել է օտարերկրյա դիվանագետներից մեկը, որը հիմնվելով իրենց այնտեղի դիվանագիտական աղբյուրների վրա, ասեց այդ թիվը։ Այո, նրանք 10 անգամ մեզանից շատ զոհին տվել, այն էլ իրենց հատուկ ջոգատաներն են, սովորական բանակը չէր։ Այդ էր 4 օրյա պատերազմի հետևանքները, որտեղ բանակը ուներ տեր, ուներ ղեկավարություն, որը վարկյանի ճշտությամբ որոշումներ էր կայացնում, վարկյանի ճշտությամբ։ Իսկ դու ինչ արիր 44 օրյա պատերազմի ժամանակ, ինչ արեցիր։ Իսկ մինչև այդ գլխատել էր դու ամբողջ բանակը։ Գլխատել էր բանակը։ Բանակում մտցրել էր ելակի կուլտուրա, ելակ պետք է ուտեն։ Կերծրիր ելակը։ Արդյունքը ստացար, էդ էր ուզում։ Քարոզում էր ծնողներին, որ ելակ ուտեն ձեր երեխաները եւ այլ, աշխարհի այդ որ բանակն էին ելակով խապում։ Ոչ մեկին, չէ։ Դե հիմա մեկնաբանում են պատերազմի հանգամանքները տարբեր ձևերով, մասնավորապես ասում են, որ աջակցությունը բավականաչափ չի եղել դրսից, չենք իմացել, չեն տեղեկացրել մեզ, որ պատերազմը սկսվում։ Ուրեմն տեղեկացրել են, Հայաստանի իշխանությունները իմացել են, լավագույն ձևով իմացել են, ուղղակիորեն եւ հրամանատարական կազմը եղել արդեն նոր եւ անփորձ, եւ ինքը 10-ը խոսում է եւ մեկ չի կտրում, չէ, անդադ խոսում է, չէ, անընդհատ։ Պատերազմի ժամանակ ինքը գերագույն գլխավոր հրամանատարը, չէ, գերագույն գլխավոր հրամանատարը ինչ իրավունք ունի անընդհատ խոսի։ Այլ պետք է 10-ը չափի մեկ կտրի, չէ, բայց ինքը հագարակներ անում, չէ։ Ինքը նստած ուղի հետերում լրագրողին պատմում էր, որ մենք հիմա իրականացնում ենք օպերացիա, դիտմամբ ենք հետ քաշել, որովհետեւ թուրքերը գան, հետո մենք կողքերից ուղի հետերում ինքը օպերացիայի մասին է խոսում։ Ինքը կանգնում դիմում է, ասում է, հավաքվեք խմբեր, ով որ զինվորական հագուստ ունի, գլխարկ ունի, բան ունի։ Չի հասկանում, թե դիտման բանուն Ադրբեջանը հասկանա եւ ամբողջ աշխարհը, որ դու ոչ գլխարկ ունես, ոչ զինվորական հագուստ ունես, ոչ զենք ունես, ոչ ես ունես, ոչ են ունես։ Դու ճշտամուն ասում ես, որ այո, ես դրանք չունեմ։ Ես չեմ կարող բանակը համալրել, այ դուք հելեք համայնքներով, կազմեք, ջոկատներ, բան եւ այլ աշխարհը անցել արդեն պատերազմի նոր մագարտակա, ինքը ասում է ջոկատներ հավաքեք, գնացեք։ Եվ ճշտամին տեսնում է, չէ՞։ Ինքը ճշտամուն ասում է որ չեմ կարող բանակը համալրել, այ համայնքները պետք է հավաքվեն, զենք ճարեն, գլխարկ ճարեն, գնան պատերազմի, ինքը դա էր ասում։ Եվ արդյունքն է սա եղավ։ Եվ դրա համար իրենք այս 44-ա պատերազմի հանձնաժողովի հաշվետվությունը չհրապարակեցին։ Դե Փաշինյանը ասաց չկա այնպիսի բան, որ ինձ համար ես չիմանամ այդ մասին, որ զեկույցը պետք է ինձ ասի։ Բայց զեկույցը մենակ քո համար չի։
Զեկույցը հասարակության համար է։ Քարորիա պատերազմից հետո բանակը ինքն էր վերլուծե եզրակացություն եկե հանձնաժողով այդ տիպի մասնագիտական հանձնաժողով եւ սկսեցին եւ զենքի ներկրման գնումների մեջ փոփոխություններ կատարել եւ կադրային փոփոխություններ կատարել եւ ամեն ինչ անել քարորիա պատերազմի հետևանքներով։ Դե քարորիայի պատերազմի հանգամանքները քննող այդ զեկույցն էլ մենք փաստորեն չտեսանք Անդրանիկ Քոչարյանն էր նախաձեռնել, հիմա սա եւս փաստացի մենք չենք տեսնում, որ այո, ձեր չի տալիս, չի կարող հարց տվեց իրեն։ Երրորդ նախագահը վերջի եթերում որ 9 տղաների մոտ ասում էր որ ցույց տվեք, հրապարակեք 19 թվականի ձեզ ուղված առաջարկները խաղաղության Արցախի հարցի կարգավորման առաջարկները ինչ ես գաղտնի պահում։ Ասում եմ ես դա կարդացել եմ։ Դու ինչ ես գաղտնի պահում ժողովրդից։ Մի հատ ժողովրդին ասա, որ այս տիպի առաջարկ կար։ Ասում եմ միջև Լավրովի պլանի մի փոքր շեղված տարբերակներ։ Այսպիսի առաջարկ կար։ Ինչի է այս առաջարկը մերժել հարց։ Ինչ է այդ առաջարկը մերժել։ Չէ որ իրավիճակը արդեն տեսնում էր ինչպիսին է։ Ինչ ես մերժել։ Եվ այդ առաջարկը թող ժողովուրդը իմանա ինչ էին առաջարկում։ Ես Նիկոլը ուր տարավ։ Նիկոլը տարավ 5000 զոհի ուղղությամբ հայրենիքի կորստի ուղղությամբ 10000 վիրավորներ ուղղությամբ տարավ դա արժանապատվության կորստի բանակի ոչնչացման բարելքման ճանապարհով տարավ հրապարակի 19 թվականի համանախագահների կողմից քեզ ուղարկված առաջարկները ինչ ես գաղտնի պահում ասում եմ միջև հունվար կհրապարակեմ նաև Սերժ Սարգսյանի նամակը ասում եմ տեղերից ինչ որ տեղից գտնեմ չգիտեմ քսերոքս անեմ ինչ անեմ դա ոնց կորցրել ես այդ տղա տարբեր թղթեր տարբեր տեղեր են որ գտնես ասում եմ Միսկի խումբը թող լուծարվի որ ես նոր կարողանամ գաղտնազերծել այդ թղթերը Միսկի խումբը Չոր ժամկետներ կան իր ասելով միջև տարեվերջ նոր կարող է հրապարակել այդ թվում ասում եմ Սերժ Սարգսյանի նամակը կհրապարակի Սուտ է հրապարակի ինչա Սերժ Սարգսյանի նամակն էլ կապված Մինսկի խմբի համանախագահների հետ նախագահներին է դիմել ասած հետո ինչ կապ ունի դիմել է 1000 մարդ դիմել են հրապարակի ինչա պատահել եթե Սերժ Սարգսյանը համաձայն է որ դու հրապարակես դու քիչ ես հրապարակում համանախագահները ինչ դեմ են համանախագահները իրենք են մեկ-մեկ այսպես ասած գաղտնազերծում որոշակի դրույթներ։ Իսկ դա ինչ որ բան կփոխի կարծում եք որ հրապարակի, այսինքն մարդկանց մտածողության մեջ, վերաբերմունքի մեջ Փաշինյանի հանդեպ։ Միգուցե կարող է։ Այն մարդը, որ մինչև հիմի իր զավակի աճունը դեռևս չի գտել, կամ գտել է աճունը, ինքը հասկանա որ ինքը կարող էր այնպես անել, որ իր զավակը կենթանի լիներ։ Ինքը չի արել այդպեսին, որ իր զավակը զոհվել է։ Միգուցե, չգիտեմ։ Որոշ մարդիկ կարող է հասկանան։ Որոշն էլ կարող է չհասկանալ, բայց դա կարևոր է, դա ճշմարտություն է։ Ճշմարտությունը ասոր չհասկացվի, 10 տարի հետո կհասկացվի։ Դա պետք է ասվի ճշմարտություն, որ որևիցե ղեկավար հասկանա, որ չի կարելի սեփական ամբիցիաների զոհը դարձնել մի ամբողջ պետություն, հայրենիքը, չի կարելի դա։ Յուրաքանչյուր ղեկավար պետք է դա հասկանա։ Դրա համար պետք է ամեն ինչը պետք է հրապարակային լինի։ Պետք է ինքը Պարզ ասի ինչ առաջարկներ են եղել, ինչու ինքը թաքցրել է ժողովրդից։ Ու միջև մի ասում էր չկա դա։ Եվ վերադառնալով վաղաշաբաթի ընտրության արդյունքներին, դուք ինչ եք կարծում, այս ամեն ինչը կարող է պրոյեկտվել համապետական ընտրություններին եւ ինչ պետք է անի ընդդիմությունը ավելի ճիշտ գործելու համար։ Գիտեք, ընդդիմությունը ճիշտ ասած այս մի տարի ծավել, տարուկես ընդդիմության այն գործելակերպը, որ չկար կոորդինացիա որ բնական process-ները ոնց որ Գյումրին կգա, կբերի բոլորիս արժեվ գտնի դա եւ մենք կգնանք այդ ճանապարհով։ Կյանքը ցույց տվեց, որ Նիկոլը օրեցօր սովորում է ինչպես պետական եւ իշխանական ռեսուրսները օգտագործել հաջողության հասնելու համար։ Ուզում եք, որ դուք հանգիստ նստեք եւ հանգիստ գնաք ընտրությունների, որ հայտարարում եք, որ այ մենք կգա 26 թվականին կգնանք, այս կանենք, այն կանենք։ Այս կանեք։ Նիկոլն էլ էս կանի։ Իդեպ ասում էր ընդդիմությունը չի լինելու խորհրդանում, մյուս պետք է այնպես անենք։ Կարող է։ Դա ասում են մարդկանց, որոնք պատրաստվում են թողել են ամեն ինչ, լքեցին փողոցը, փողոցային պայքարը, impeachment-ը, ամեն մի այդ քաղաքական գործիքները սպասում են 26 թվականին։ Մինչև 26 թվականը պետք է ապրենք, մինչև 26 թվականը պետք է գոյություն ունենանք։ Հետո նոր մտածես 26 թվականի ընտրությունների մասին։ Իսկ ընտրությունների ժամանակ
Նիկոլը ունի պետական, հսկայական եւ իշխանական ռեսուրսներ, որը կօգտագործի, ինչ է եղել։ Արեմուտքը նրա ձեռքը բռնի, առաջ մեր ձեռքը բռնում է արեմուտքը, ասում այսա չի կարելի, սա չի կարելի, սա չի կարելի։ Իր ձեռքը բռնող չկա։ Ինքը կանի այն, ինչ իրեն պետք է։ 26-ին պատրաստվող բոլորի համար եմ սա ասում։ Իսկ փողոցով հնարավոր է իշխանապողության հասնել։ Գիտեք ինչ է, դու պետք է անդադ փորձես։ Դու պետք է անդադ փորձես։ Բոլոր հնարավոր միջոցները պետք է փորձես։ Ընտրությունները կան, սահմանադրությամբ նախատեսված է, ուզենք, չուզենք կգա այդ օրը։ Բայց մինչև դու պետք է ամեն ինչ փորձես, որ դա անես, ամեն ինչը պետք է փորձես, որ դա անես։ Եթե չես փորձում, չի լինում։ Ախր մենք պետք է Նիկոլի տեսակը հասկանայինք, կամ ինքը բունկերում պահկված է, հա, հարբած վիճակում, կամ ինքը փողոցը դատարկվեց, հելնում է, ասում է հագագրողի։ Կամ նախկին ընդդիմության վրա հարցակվում, նոր բանդեր, նոր ակցիոներ, չգիտեմ ինչ բռնաճնշումներ եւ այլ գործարար աշխարհի վրա է հարցակվում, եկեղեցու վրա է հարցակվում, նա չի կարող հանգիստ նստել եւ կառավարել, նա պետք է հարցակվի կամ պաշտպանվի, գնա բունկեր։ Հիմա տվել ենք մենք հնարավորություն ընդդիմության, որ նա հելել է փողոցում եւ հարցակվում է, արդյունքը սա է լինում։ Եվ արդյունքը կլինի 26 թվականին այսպեսին։ Շնորհակալ եմ։ Զրուցում էի ազգային ժողովի նախկին նախագահ Սամվել Նիկոյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։